Polonez se të arsin hëllon jef duke në ciba ditu me karten Aisha Patpa Vizëv TV aliki hingerort video Ancilla hingor Inch vor sksel enk meng shapat e Vizëv TV et shërgjenek Nere pës asets haurtume Jef arten të ega drelenk hing video Jef ajt amere meng katar meng kato gëzër aktivitian hamar Va? Aisha va mer video Hrejr meng vorcelu enk katarenk Një ajn pisi ban vore qi katare Hajastanum voçvok Meng պատրաստելու ենք Հայաստանի ամենամեծ կաուչոկը ռեզիններից Կաուչոկը դու գիտեք ինչա Այն որ կցում ենք սուտ ադմիտով թուրմա Բանկական կաֆեներում 100 դրամ կցել եք ապարատը ֆրցրել Այո հիմա էլ որ եթե մեզ քնելու կարաոթի տակից ճանում ես Չէ լայքի եթե դու կաուչոկ ես ունեցել ու էդի կորցրել ես 2 րոպեմ Ու կարավատի տակայաղը, լայքի վիդյոն ամպայիման մենք գիրենք Նաև ընկերներ, եթե դուք ծանկրմեք վաղը դուր գավ 6-րդ վիդյոն այս շապատվա Հավակում ենք այս վիդյոյի տակ 5 ազելեք, վաղը դուրս ագալիս նոր վիդյոն Նաև ինչու համար ենք մենք այս ամենը անում, ինչու մենք շապատում դուրս եկավ 5, 6 և նաև 7 վիդյո Ոտև մենք ուղևորություն ենք կատարում դեպի 200,000 բաժանորդ Եվ այդ ամենը մենք կատարում ենք այդ թվի համար Եկեք ընկերներ, եթե դեռևս ձեր մոտ կարմիր գույնի կնոպ կան վառվում է հենց այդպես կարմիր գույնի Սեթ մեկ նրա վրա, որ նա դառնա մոխրագույն Զանգակներ միացրեք, որ միանգամից ուվիտամ լինան գա նայեք մեր վիդեոները Վիդեոներ բաց չթողեք, բոլոր վիդեոները մեր հետաքրքիր են Իսկ հիմա առաջարկում եմ սկսենք Դե ինչերո, առաջարկում եմ նախև առաջ ունենանք մեր մեխանիզմը, այսինքն թուղթը սենց ծալնում ենք մի քանի տակ, որ սրա վրա արդեն հավաքենք մեր ռեզինները, թե չէ, առանց կոնստրուկցիան չենք կարել հավաքենք, այսի կարկասն է լինելու մեր կաուչոկի, որ հիմս կաուչոկ սարքենք, որ սաղտենում ասեն, վաո կաուչոկ, վաո, այս 1000 դրամ տամ առնեմ, նաև ընկերներ կոմենտներում գրեքել տեսնենք, կարող եք գուշակել արդյոք քանի գրամ կամ քանի կիլոգրամ այստեղ ռեզին կա, մենք գիտենք որտեղ այս ռեզինը մենք գնել ենք քաշով Բայց դուք չգիտեք դրա մոր կոմենտներում գրեք Ձեր արկածը պատրաստ է Ու պոլա, ուժը մի բանի նմանվում է Օրինակ կաուչոկ է Սենց շատով արա ու 2 տակով Լայքեք վիդեոն ու կոմենտներում գրեք հենց հիմա թե քանի սանտիմետրանոց կաուչոկ ենք մենք ստանալու Պահի դե Պահի Так, Миро. Пай. Даже нанке канди, да, херчан. Най уже совракан. Хо-хо! Давай, ну, процент, ты масрика. Այսօր ես իմացել եմ մի շատ լավ կայքի մասին, որտեղ տանը նստած կողիկ մեծ գումարներ աշխատել։ Կայքի անունն է APX։ Ուրեմն APX կայքում գումար աշխատելու համար նախև առաջ պետք է գրանցվել կայքում եւ ավելացնել ինչ-որ չափի գումար ձեր հաշվի։ Դրանից հետո խաղերի բաժնից ընտրել crash ռեժիմը, որտեղ այդտեղ ամենահեշտ է գումար աշխատելը։ Ինչու՞ եք անում crash խաղի իմաստը։ Ամեն ռաունդում դուք դնում եք յուրաքանչյուր չափի գումար խաղադրույք։ Դրանից հետո երբ որ ռաունդը սկսում է X-երը սկսում է բարձրանալ, X-երը բարձրանում են, ձեր գումարը բազմացվում է այնքան անգամ, քանի X կա ձեր էկրանին։ Այսինքն օրինակ դուք դրել եք 1000 ռուբլի խաղադրույք այդ ռաունդում եւ X-ը հասել է 2, ձեր գումարը արդեն մեծացել է 2 անգամ, այսինքն դարձել է 2000 ռուբլի։ Դուք կարող եք հենց այդ պահին սեղմել զաբրայց կոճակը եւ վերցնել ձեր գումարը 2 անգամ բազմապատված։ Ուրեմն մենք մեր հաշվին ունենք 500 ռուբլի, եկեք 500 ռուբլին էլ հենց դնենք ու տեսնենք թե ինչքան անգամ կարենք մեծացնել։ Յուրաքանչյուր պահի ես կարամ հիմա X-երով հանեմ։ Հենց հանեցի իմ փողը նստում այն հաշվին։ Նայեք 1.7 հանեցի 930 ռուբլի։ Յուրաքանչյուր պահի ես տալիս եմ զաբրայց 1000 ռուբլի։ 1000, 1200, 1300, 1400, 1500, 2000 2907 ռուբլի։ Նաև APX Sky-ը ունի ձեզ բոնուսային լիք առաջարկներ։ Օրինակ 15 րոպե մեկ նա թողում է պատտել իրենց Sky-ի հաջողության անիվը եւ ստանալ ինչ-որ չափի գումար Sky-ում աշխատելու համար։ Հենց որ APX Sky-ի հողումը գտնում է նկարիչները եւ նաեւ կոմենտների բաժնում։ Գնացում ես մեր հողումով եւ ստանում ես բոնուս քո հաշվին։ Մոտավորապես մեր կարոճը արդեն այսպես է գեղեցիկ տեսք ունի։ Փորձենք։ Գնդակ, արա գնդակա, պրոստը Լյուբայ հարված ես մի 10 հատ ռեզին ընգնում ա Հետա վատը, դրա համար արի 2 լույով նետ վիկս ենք
աշխատում են 3 հոգով, չի մեծանում բաբշե։ Դե ինչ ընկերներ, ուղիղ 45 րոպե աշխատանքից հետո մեր ռեզինե գնդակը այսպեսի տեսք ունի եւ թռնում է այսպես։ Լավ է թռնում։ Օրիգինալից լավն է։ Բան չասի, այն մի սլոյով ենք փոխել, այսինքն էլ չենք ծալում, էլ մատերներս չենք սատկացնում։ Բա այն բախտավոր դժվար է ժողովուրդ, արունը կանգնում է։ Խաչելով է այսպես։ Վերջինը, նայք, տիդին! Ունենք, հելը տուրմած գամ, անկեղծ եմ ասում տսեց։ Կանի սանցիներ։ Ութ, ուղիղ ութ։ Ուսամ Հայաստան ուսա ռեկորդ է և Հայաստանի ամենամեծ կաուչոկը։ Կաուչոկը։ Ուղիղ ութ։ Գնացիք ստուգել է։ Դե ինչ ընկերներ, ծանոթացեք։ Ինչ են կանոնը դնում։ Գիգանտիկ։ Գիգանտիկ։ Կաուչոկի անունն է Գիգանտիկ։ Ծանոթացեք, ուրիշ մեծ է։ Սկուշ, սկուշ չկորցնեն կաուչոկը։ Եկեք փոճուրանում եք ամաս կամ եմ հաշում ալ յուբայ գնդակը փոճուրանում աչա դա գխիդ Կասեցում